Daily Armenian conversation. Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Hello, how can I help you? Ես ուզում եմ գնել նոր վերարկու։ Ես ուզում եմ գնել նոր վերարկու։ I want to buy a new coat. Ինչպիսի վերարկու եք փնտրում։ Ինչպիսի վերարկու եք փնտրում։ What kind of coat are you looking for? Կարծում եմ ինչ-որ շատ տաք բան։ Կարծում եմ ինչ-որ շատ տաք բան։ I think something very warm. Շատ լավ։ Ուրեմն թույլ տվեք ցույց տալ ձեզ այս մեկը։ Շատ լավ, ուրեմն թույլ տվեք ցույց տալ ձեզ այս մեկը։ All right, let me show you this one then. Գեղեցիկ տեսք ունի։ Ինչ արժե։ Գեղեցիկ տեսք ունի։ Ինչ արժե։ It looks lovely. How much does it cost? Այն արժե 50,000 դրամ։ Այն արժե 50,000 դրամ։ It costs 50,000 drams. Կարող եմ փորձել։ Կարող եմ փորձել։ Can I try it on? Իհարկե, մեր հանդերձարանը այն անկյունում է։ Իհարկե, մեր հանդերձարանը այն անկյունում է։ Of course, our fitting room is in that corner. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Thank you. Ինչպես էր ձեզ դուր եկավ։ Ինչպես էր ձեզ դուր եկավ։ How was it? Do you like it? Մի քիչ փոքր է։ Ավելի մեծ չափ ունեք։ Մի քիչ փոքր է, ավելի մեծ չափ ունեք։ It's a bit small. Do you have a bigger size? Սա փոքր չափն է։ Ես ձեզ կտամ միջին չափը։ Սա փոքր չափն է, ես ձեզ կտամ միջին չափը։ It's the size small. I'll get you a size medium. Իսկ գույնը հավանեցիք։ Իսկ գույնը հավանեցիք։ How about color? Do you like it? Այո, ինձ դուր եկավ։ Այն շատ գեղեցիկ է ինձ վրա։ Այո, ինձ դուր եկավ։ Այն շատ գեղեցիկ է ինձ վրա։ Yes, I like it. It looks very nice on me. Հիմա կբերեմ միջին չափը։ Հիմա կբերեմ միջին չափը։ Now I'll get you a size medium. Գնամ փորձեմ։ Գնամ փորձեմ։ I'll go try it.
Հիմա ինչպես է։ Հիմա ինչպես է։ How is it now? Ինձ դուր է գալիս։ Այն իսկապես սազում է ինձ։ Ինձ դուր է գալիս։ Այն իսկապես սազում է ինձ։ I love it. It fits perfectly. Ես այս մեկը կվերցնեմ։ Ես այս մեկը կվերցնեմ։ I'll take this one, please. Շատ շնորհակալություն։ Վճարումը կարող եք կատարել դրամարկղում։ Շատ շնորհակալություն։ Վճարումը կարող եք կատարել դրամարկղում։ Thank you very much. You can make your payment at our counter. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։